զինված ուժերի համապատասխան զորամիավորման կողմից պաշտպանվում են, մեր պաշտպանության ուրվագծում, այսինքն դիրքերի դասավորվածության մեջ փոփոխություններ տեղի չեն ունեցել և հակառակորդի կողմից դիրքերի առաջխաղացում տեղի չի ունեցել։ Ինչ որ պաշտպանության խորքում մեզնից մի քանի 7 կիլոմետր հեռավորության վրա դիրք տեղադրելը չի նշանակում, որ հասնել ինչ-որ առավելության։ Այստեղ հենց ներկա է գտնվում զորամիավորման հրամանատարը, որը որ կարող է այդ իրողությունը փաստել։ Ոտնդար սարը երբևէ հայկական կողմի հսկողության սար չի եղել։ Նա չի եղել, չի նշանակում չի լինելու։ Գտնվում է հակառակորդի պաշտպանության առաջավոր եզրի խորքում, որևէ մարտավարական վիճակ չի այդ սարի վրա ինչ-որ դիտակի կառուցել։ Ընդ որում սխալ կառուցել է, որ քողարկված չի և 7 կիլոմետրից հետ։ Շողիկյան, ինչպես Սարգիսին ես փոխանցում։ Պարոն նախարար,